Բարև սիրելի ընդդիներ, այսօր Հայաստան այսօր հաղորդմամբ պիտի անդրադառնանք Հայաստանի ներքին քաղաքական կյանքին։ Խորհրդարանական վերջին ընտրությունները բարձ էր նախագահական ընտրության տեսակը նախնական փուլ հանդիսացան։ Նոր կառավարության վերարտադրումը Պարգևաճ Հայաստանի նախարարները ճաշված ու այդ կառավարության հետ նախագահ Սերժ Սարգսյանի հանդիմանալի վերաբերմունքը վերջերս արդյոք նախընտրական կարգավորումի դարբերակ մնեն նաև, բայց այդ բոլորին անդին որն է երկրի զարգացման համար այդ մեղադրանքներու իմաստը և արդյունքը։ Հատկապես պիտի փորձենք հասկանալ այսօր դարբեր քաղաքական կուսակցություններու գեցվածքները նախագահական ընտրությանց և ընդհանրապես երկրի հիմնական հարցերու նկատմամբ։ Մեր հյուրերն են Ալեքսանդր Արզումանյան, նախկին արտաքին գործոց նախարար, ժառանգություն խմբակցության անդամ և ազգային ժողովի Պարգևաճ Հայաստան խմբակցության պատգամավոր և Պարգևաճ Հայաստան կուսակցության բամպեր Դիգրան Օրիխանյան։ Բարի եկածեք IPFM և փորձենք ձեզ հետ պարոն Արզումանյան տեսնել ձեր կարծիքը։ Առաջ մենք խոսենք այս վերջին իրադարձությունների մասին, նախագահի վերաբերմունքը, հանդիմանալի այս արտահայտությունները կառավարության նիստին և այս բոլորը ժողովրդին առջև։ Ձեզի համար ինչ նշանակություն ուներ այս ձևով այս մեղադրանքները ներկայացնելը։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ հրավիրեցիք և հնարավորություն եք տալիս դիմելու ձեր ռադիոկայանին։ Գիտեք, մեզ շատ բուրըն ամիսներ են սպասում, գնալով մոտենում ենք նախագահական ընտրություններին և շատ շեշտակի փոփոխություններ կլինեն քաղաքական գործիչների հռետորաբանության մեջ և այդ ծիրի մեջ կարելի է դիտարկել Սերժ Սարգսյանի վերջին այդ ընդվզումը կառավարության անգործության նկատմամբ և դեռևս որևէ այնպիսի քայլ կամ որևէ ուղղություն մենք չենք տեսնում հավատալու համար, որ իրապես կառավարությունը և երկրի նախագահը գիտակցում են ինչ անելանելի վիճակի մեջ է հայտնվում գնալով Հայաստանը և պետք է ռադիկալ փոփոխությունների դիմել։ Առայժմ սա միայն որպես PR գործողություն կարելի է դիտարկել, բայց տեսնենք զարգացումները ինչպեսին կլինեն։ Բարոն Օրիխանյան, դուք որպես նախկին այսպես համախոհական կառավարության անդամ, կուսակցության ներկայացուցիչ Պարգևաճ Հայաստանը նկատի ունի, ինչպես կդիտեք նախագահի այս վերաբերմունքը, այսինքն Հայաստանը մի քանի տարիների ի վեր, այո, դժվարություններ կան, արտաքին ճգնաժամ և այլն, բայց ի վերջո կառավարման ընդհանուր խնդիր կա Հայաստանի մեջ, ինչու այսօր 2012-ի սեպտեմբերին միայն նախագահական դրադառնա, որ նախարարությունները մեկ առ մեկ լավ չեն գործեր կամ բավարար չեն գործեր և ձեր մեկնաբանությունը այս ցևի հետ կապված։ Նախ շնորհակալ եմ կապի համար, ողջունում եմ Եվրոպայում բնակվող բոլոր հայրենակիցներին, ուզում եմ ասել, որ Պարգևաճ Հայաստանը առաջին օրը չէ, որ քննադատությամբ է հանդես եկել առհասարակ բացասական բոլոր երևույթների առնչությամբ, այդ թվում կառավարության գործելակերպի և գործունեության անբավարարության առումով։ Եվ ԲՀԿ-ին չի բավարարել, այո, այն համատեղ կառավարման ձևաչափը, որը եղել է նախկին քաղաքական ժամանակաշրջանի սեզոնի, այսպես ասած, ընթացքում։ Այդ իսկ պատճառով, պատճառներից մեկի հիման վրա մենք չկնքեցինք որևէ հուշադի և չմտանք համատեղ կառավարման մեջ այս շրջանում։ Ես ինքս բազմաթիվ անգամներ, դեռևս 2009 թվականից անձամբ քննադատության եմ ենթարկել կառավարության կաբինետի, հատկապես տնտեսական բլոկի և կառավարության ղեկավարի գործունեությունը, ու մասնավորաբար իմ քննադատությունները այս վերջին շրջանում պիտի զարմանալի չլինեին ոչ ոքի համար։ Բարոն Օրիխանյան, այդ քննադատությունները ինչի մասին էին։ Մենք ունենք հստակ տարակարծություններ և ունեցել ենք կառավարության ներկայացված ծրագրի հետ կապված և գործունեության և կաբինետի կազմի։ Կարելի արդյոք հստակացնել ձեր քննադատությունները որ հարցերու շուրջ են վարչապետի կառավարման սիստեմի մեթոդի հետ կապված։ Տնտեսական գործունեության, արդյունավետ վարչարարության անբավարարության և այն ցուցանիշների, որոնք որ արձանագրվում են։ Երկիրը չի զարգանում այնպիսի ընթացքով, որը որ
մենք կցանկանայինք, որ տեղի ունենար այդ ընթացքը, չունի այն թափը, որը որ կարծում եմ ԲՀԿ-ն կարող էր փոխանցել, այն թափը, որը որ ԲՀԿ-ն կարող էր փոխանցել այսօր այդ ընթացքը չունի։ Այո, Բան Արզումանյան, եթե մենք ավելի այսպես հստակացնենք մեր նաև պատգամը մեր ընտիրներուն, եւ որ կքննադատենք կառավարություն, վարչապետ կամ նախագահ, ինչ խնդիրներու շուրջ է, եթե ես կուզեմ բան Ուրիխանյանի ասածի հիման վրա դնդեսական բաժնով առանձնացնելու համար այդ բաժինը, դեսնել ձեր կարծիքը, կառավարման ինչ խնդիրներ ունի կամ տնտեսական քաղաքականության ինչ խնդիրներ ունի, որոնց շուրջ կետ առ կետ կարելի այսօր առնվազն հիմնական գետերու մասով ասել, թե ձեր տեսակետը որն է ի դարբերություն վարչապետի աշխատանքին։ Ցավոք սրտի, մենք խոսքերից ամբին չեն գնում, եւ այո, կան հիմա քննադատություններ, բայց մի քիչ տարօրինակ է, որ մեր կոլեգան ԲՀԿ-ից, որը այդ կառավարության կազմում ունեցել է նախարարներ, այսինքն գրել է պատասխանատվության զգալի մասը կառավարության գործունեության համար, ես փորձ արվում տարանջատել հարցը, գայանում է նրանում, որ ամբողջ կառավարման համակարգը պետք է ռադիկալ ռեֆորմների ենթարկվի։ Հասկանում եք, խոսել միայն տնտեսական, այո, երկրում ամբողջ տնտեսությունը մոնոպոլիզացված է, ահավոր խախտումներ են տեղի ունենում, հարկահանությունը ավազակային է, մարդու իրավունքներ չեն հարգվում, դատարանները կայացնում են վճիռներ, որոնց թելադրվում են նախագահական նստավայրից եւ այլն եւ այլն, այսինքն այս ամբողջ համակարգն է այս վիճակում։ Կոռուպցիան արդեն այնպիսի մակարդակի է հասել, որ այլևս շնչել չի կարողանում ժողովուրդը, եւ այն բաները, որոնք շատ ճիշտ էին ասում գործող նախագահի կողմից, բայց այդ մասին գրվում է թերթերում 5 տարի շարունակ, այդ մասին բոլորը գիտեն, դա երևանյան կենցաղային ամենօրյա զրույց է, որ կառավարության որ անդամը ինչքան կաշառք վերցրեց, ինչ առանձնատուն կառուցեց, ինչ խախտումներ կատարեց, ինչ վճիռներ կայացրեցին դատարաններում, ինչ քաղաքական հետապնդումների ենթարկվեցին մարդիկ, այդ մասին լրել են կառավարությունը իր բոլոր 3 կոալիցիոն գործընկերներով, հիմա նոր իրավիճակ է, նոր նախընտրական փուլ է սկսում, ասացի Բան Արզումանյան, եթե գարդոնեք, գիտեք դժվարությունը հետևյալ բանի մեջ է, այսինքն հերվից այսպես դիտելով հասկանալ, թե ով պիտի այս վիճակեն դուրս հանեմ մեզ, դուք 3 նաև կառավարության մեջ էիք, 3 որ գսեմ երևի արջի օր պետք է ասեի, այո, այո, այսինքն նույն ձեր շրջանի նախագահը վերահսկեր ամեն ինչ, սկսան խախտումները, օրենքի ոչ հարկումը, մյուս կառավարությունների ջանպով շարունակվեցավ կամ ամրացավ այսպես, եւ Պարտավաճ Հայաստանի 3 կոալիցիանի մեջ էր այսօր ոչ, ինք այսօր կգնաթադե, ի վերջո բոլորը միասին եք, ով պիտի այս հարցին դուրս հանի մեզ։ Մենք բոլորս, ժողովուրդը, որը պետք է իր քվեյով ընտրի ազգային ժողով եւ ձևավորի իշխանություն, ժողովուրդը իշխանությունը պատկանում է ժողովրդին, այդ իր իրավունքը ժողովրդի առևանգված է Հայաստանում, եւ ընտրությունները կերծվում են շարունակաբար։ Ես բոլորովին չեմ տարբերակում, ես ընդունում եմ ձեր ասածը, որ Հայաստանը 15-20 տարի առաջ մի այնպիսի եվրոպական տիպի ժողովրդավարություն չէր, որը սկսեց փանդվել, բայց դուք պետք է հաշվի առնեք, որ նոր անկախ պետության խնդիրները, որը նաև պատերազմական վիճակում է եւ բլոկադայի ենթարկված, եւ որի մյուս արևան Վրաստանում քաղաքացիական պատերազմ է, այդ ժամանակվա տնտեսական խնդիրները համեմատել այսօրվա փառք Աստծո սաղ թերություններով հանդերձ Տեր Պետրոսյանի կառավարության, դրանից հետո անցել է 15 տարիների ընթացքում կարելի է շեն երկիր սարքել, դիտակցելով Լևոն Գրիգորյանի ողջ սխալները, բայց այդ բանը երեկ չի արվել, եւ այսօրվա կառավարությունը շարունակում է իրականացնել նույն այն ծրագիրը, որով
անցյալ ազգային ժողովում Վարգավաճ Հայաստանը տվել է 100% հավանություն եւ որով առաջնորդվել է։ Ես դա նկատի ունեի։ Հասկանալի է։ Լավ, մենք Բարոն Ուրիխանյանին հարցնանք, եթե այսօր Վարգավաճ Հայաստանը լար իշխանության վրա, որպես գուսակցություն, որ հետեւած է, մասնակցած է այս բոլոր գործընթացներում, հիմնականի մեջ վերջին 4-5 տարին նկատի առնենք, անկախ այս վերջին ամիսներու կառավարության չմասնակցելը։ Bienvenue chez moi. Yerevi Merungti, Baron Orikhanya mezi hetek. Nu, Suisse. Te Baron Arzumanyan, petkes tukenk ov mezi hetek. Composez le numéro. Pastore mer. Ձայնը լսում։ Baron Arzumanyan mezi hetek. Այո։ Լավ, ուրեմն ինչի՞ որ Բարոն Ուրիխանյանի հերախոսային կապը գրկին հաստատենք, մենք շարունակենք միասին։ Ես կուզեի ավելի այսպես հայաստանյան պարամետրերով կոնկրետացնենք մեր զրույցը, այսինքն այն կնատատությունները, որոնք կերտան այսօր կառավարության նախագահին եւ նախորդ նախագահին, խնդիրը ոչ թե կնատատելու մեջն է, այլ լուծումներ բերելու մեջն է։ Ես կուզեի, որ խոսենք լուծումներու մասին, որ բնակավարն է։ Ես հասկացա, որ եթե ընդրությունները արդար եւ տապանցիկ տեղի ունենան, արդեն համագարկի ընդհանուր փոփոխության հույսը գծակի, բայց որ չկա այդ ընդրություններու հույսը արդեն այսօր, եւ վստահենք, որ նույնիսկ դեռ կշարունակվի երկար ադեն։ Այդ բարակային ինչն է, ինչպես լուծել մեր խնդիրները։ Ну, այստեղ դուք շատ ցավալի բան եք ասում, եթե վստահ ենք, որ նորից կերծվելու են, ապա երկու տարբերակ կա, կամ հաշվել մի կողմ, կամ լքել Հայաստանը, ինչպես անում են մեր հազարավոր համակարգացիները, կամ այստեղ այսօր մի դրական տենդենս կա, որ քաղաքացիական հասարակությունն է զարգանում եւ ակտիվանում, նոր հասարակական կազմակերպություններ են ստեղծվում, որոնք բարձրաձայնում են տարբեր հարցեր, այսօր ինտերնետի հասունությունը թույլ է տալիս անմիջապես երեչուկս պետական մոնոպոլիայի լրատվամիջոցների նկատմամբ այնուամենայնիվ իրազեկել ժողովրդին, հասարակությանը, եւ այդ ակտիվացումը հույս է ներշնչում, որ ի վերջո պարտադրված կլինի իշխանությունը գնա փոփոխությունների։ Իսկ ձեր հարցին, թե ինչ պետք է անել, մեր կուսակցության ծրագրում եւ նաեւ ժառանգության, որոնց հետ մենք ընդհանուր բլոկի մեջ ենք այսօր, մենք պատկերացնում ենք, որ համակարգը կառավարման պետք է փոխվի, մենք պետք է անցնենք խորհրդարանական կառավարման ձևին, ինչպես ընդունված է եվրոպական շատ երկրներում։ Հայաստանում եւ նախկին խորհրդային հանրապետություններում ցավոք սրտի նախագահների համար էին գրվում սահմանադրությունները, եւ այդ յուրաքանչյուր նախագահ մի անգամից ձեռք էր բերում ավտորիտար նկարտումներ եւ կարողանում էր ամբողջովին տիրապետել։ Դուք ճիշտ ասացիք, դա վաղուց եկող տենդենց է, այդ տենդենցը կոտրելու ձևերից մեկը, ուրեմն անցկացնել նորմալ գոնե ինչ որ առումով վստահ ժողովրդի վստահությանը համապատասխանող լեգիտիմ իշխանություն ձևավորել, հաջորդ քայլը պարտադիր է, դա մեր դատական ամբողջ համակարգի վերափոխումն է։ Եթե աշխատեն անաչար դատարանները, մարդիկ կարողանան իրենց ոտնահարված իրավունքները, լինի դա բիզնեսի բնագավառում, թե քաղաքականության մեջ, կարողանան վերականգնել։ Բայց բան արժում են, եթե ով կարելի չէ քաղաքականություն վարել, չէ՞։ Դե դա մեր ծրագիրն է, մենք պետք է ամեն ինչ անենք եւ քաղաքացիական հասարակության աջակցությունը ստանալով հասու դարձնենք մեր այդ գաղափարները, փորձենք ստանալ մեծամասնություն եւ ուրեմն իրականացնել մեր ծրագրերը։ Բան Ուրիխանյանը գաբի մեջ է մեզ հետ, մենք փորձենք հավասարակշռված ճեպով այսպես ժամանակը նաեւ բաժնել։ Բան Ուրիխանյան, ես ցեզի կուզեի այդ հարցը տալ, եթե Պարկավաճ Հայաստան այսօր լար իշխանության գլուխ ունենայիք, վարչապետ եւ կառավարության մեծամասնություն եւ այլն, դուք ինչ պետք է անեիք կամ ինչ գնեիք, որպեսզի ձեր ըսած կնատատությունները այդպես պարադեիք ու անցնեիք գործի։ Ուրեմն նախ ես հատուկ իմ հարգելի ընդդիմախոսի եւ ռադիոընկերների համար նորից եմ կրկնում, Բարգավաճ Հայաստանին չի բավարարել անցած ժամանակահատվածում համատեղ կառավարման ձևաչափը պատասխանատվության ձևաչափն ու ծավալները մեզ հրամցվող առաջարկվող որոշումների եւ գործողությունների առումով նաեւ, ու հենց դրա համար մենք վայր դրեցինք, այսինքն մեր ներկայացուցիչները վայր դրեցին իրենց լիազորությունները, եւ մենք չմտանք համատեղ կառավարման մեջ։
Այսինքն, մենք շատ հստակ գիտակցում ենք պատասխանատվության աստիճանը, դերը, ծանրությունը և պարտավորությունները մեր ընտրողների ու բնակչության հանդեպ առհասարակ։ Ինչ պետք է անել, պետք է լինել ազնիվ, պետք է ձգտել իշխանության, ներկայացնելով իրատեսական ու ազնիվ ծրագրեր, ապահովելով ամենակարևոր հիմքը, ազնիվ ու աշխատունակ կադրերով, ինչը բարգավաճ Հայաստանը այսօր անում է, ինչը անում է անընդ մեջ համալրվում, թարմացվում, վերագորակավորում սեփական թիմի անդամներին պատրաստում ու ներկայացնում պետական կառավարման ոլորտների համար։ Մեր նախընտրական և ընթացիկ ծրագրում սևով սպիտակի վրա արտաբերված է ինչ է հարկավոր անել՝ երկիր մտնող նյութական բարիքները, միջոցները, ֆինանսական, տնտեսական հարկավոր է, որ հավասարաբար վերաբաշխվեն։ Միայն այդ պարագայում մենք ունենանք միջին խավ, միայն այդ պարագայում մենք ունենանք ազատ ձեռներեցություն, միայն այդ պարագայում մենք ունենանք համեմատաբար հավասար եկամուտներ միջին վիճակագրական Հայաստանցու համար։ Անշուշտ համաձայն եմ, առաջին քայլերից մեկը պիտի լինի մենաշնորներից ազատվելը, բոլոր տեսակի մենաշնորներից ազատվելը։ Երկրորդ քայլը պիտի լինի արդյունավետ ու տնտեսող վարչարարություն, ոչ թե վատնող, այլ տնտեսող վարչարարություն։ Անշուշտ մենք հիմա ունենանք անցած հաշվետու տարվա կտրվածքով բյուջեի հիմա ընթանում են հանձնաժողովներում խորհրդարանի լսումները, զեկույցները, հաշվետվությունները ունենալու ենք լիագույն առնիս, որտեղ որ բարգավաճ Հայաստանը իր նկատառումները կներկայացնի, այդ թվում այն հիմնարկների գերատեսչությունների մասով, որոնց համար որ ոչ միանձնյա պատասխանատվություն, շեշտում եմ, ոչ միանձնյա պատասխանատվություն կրել են այն ժամանակվա կառավարության որոշ մաս կազմող մեր ներկայացուցիչները իրենց գերատեսչություններով հանդերձ։ Մենք ունենք տարբեր կետեր մեր ծրագրում, որոնք որ առաջին իսկ խորհրդարան մուտք գործելու առաջին իսկ օրերից սկսեցին բարձրաձայնվել, վերաբերող մանր ու միջին բիզնեսով զբաղվող խավերին։ Մենք ունենք այլ տարբեր ծրագրեր, որոնք որ իրականացվում են կուսակցական, իրականացվել են կուսակցական հնարավորությունների մակարդակով, բայց ոչ պետական նախաձեռնության ու պետական հնարավորությունների մակարդակով, էլի վերաբերող տնտեսությանը, որոնց հետևից մենք գնալու ենք այս գումարման խորհրդարանում ներկայացված մեր խմբակցության հնարավորությունների միջոցով, և եթե լինեն այլ տարբերակներ, նաև այլ հնարավորություններով։ Բարձրաց Հայաստանի հստակ դիրքորոշումը, ներողություն, որպես ցենտրիստական ուժ ԲԿ-ի հստակ դիրքորոշումը, ես այդ առնվել եմ որոշակի օրեն համաձայն, հետևյալն է. զանգվածը պիտի մասնակցի ոչ միայն կառավարման, ոչ միայն իշխանությունների ձևավորման գործընթացին, այլև կառավարման գործընթացին, ուղղակի կապը պետք ունենալ բնակչության հետ, քաղաքացիների հետ, և զանգվածային մասնակցություն պիտի լինի վերահսկողության, պարտադրանքի ու պահանջատիրության մեջ, քաղաքացիական հասարակության ձևավորմանը նպաստելը և այդ հասարակության անմիջական մասնակցությունը բերելը կառավարման գործընթացներին, ուղղակիորեն օժանդակելու է Հայաստանի զարգացմանը որպես ժողովրդավարական պետություն։ Սա նաև կարևոր հանգամանք է համարվում ԲԿ-ի կողմից։ Նախկին խոսքը պարոն Արզումանյանին տալ այս մասնակցության գաբակցությամբ, այդպիսի մոդելներ կան, այսինքն նույն Լիբիայի մեջ ու Մուրիատի այդ համակարգի մեջ կար, որ ժողովուրդը կմասնակցեր ամեն մեկ գյուղի մեջ, ամեն մեկ քաղաքի մեջ և այլն այդ կառավարման գործընթացին։ Հիմա Հայաստանի մեջ ինչպես կպատկերացնեք, բացի ընդրության ճամփով, այսինքն ղեկավարություն հարաճ բերել են, այդ մասնակցությունը ցեզի համար ինչ կետնի վրա իմաստ ունի, ինչ մեխանիզմներ կպատկերացնեք։ Հասկացա, հարցը ճիշտ այնպես, ինչպես տեղի ունենում Եվրոպայի տարբեր երկրներում, մասնավորաբար օրինակ Ֆրանսիայում, ակտիվ քաղաքացիական հասարակությունը, նույնիսկ չքաղաքականացված հասարակությունը երբևէ չի հանդուրժի սեփական շահերի և իրավունքների ոտնահարում, ու կարտահայտի բողոքը սահմանադրորեն արձանագրված բոլոր ձևերով, ինչը բավականին էական ազդեցությունը կառավարման համակարգի։ Այսինքն արհեստակցական միություններու ճամփով ասել գուզեք։ Ոչ միայն բոլոր հնարավոր ձևերով, եւ քաղաքացիական ինստիտուտների, հասարակական կառույցների, քաղաքական կազմակերպությունի եւ առհասարակ զանգվածի տարածեսակ արտահայտումը։ Իսկ ինչն է, որ այսօր գխանգարի, ինչն է, որ մեզ գխանգարի այսօր այդ ճանապարհով երթալ, այսինքն ժողովրդական մասնակցություն տարբեր ձևերով, որ դուք նշեցիք, երկրի զարգացման աշխատանքին։
որևէ բան չի խանգարի, պարզապես ակտիվության մասնաբաժինը այնպիսին է, չէ՞, որը որ ցանկալի է որ լիներ, եւ կարծում եմ նաեւ դրա համար անհրաժեշտ է ազնվություն քաղաքական ուժերի ու իշխանության կողմից կամքի դրսևորում, որպեսզի մենք բոլորս եւ իշխանությունը իր հերթին օժանդակի այդ քաղաքացիական հասարակություն կառավարման համակարգի պատասխանատուներ երկխոսության նոր որակապես նոր ձևաչափի կայացմանը։ Վան Արզումանյան, մենք փորձենք խոսել հարաճիկա նախագահական ընտրություններու մասին, որտեղ ի վերջո նախագահական ընտրությունը որևէ երկրի մեջ եւ մանավանդ հայաստանյան սահմանադրությունը նկատի առած, ինչպես դուք նշեցիք, այսպես միահեծան նախագահական ռեժիմը նկատի առած, այս ընտրությունները իրենց կարևորությունը ունին, ինչպես նախորդ նախագահականները, թե արտաքին քաղաքականության եւ նաեւ ներքին քաղաքականության առումով։ Ձեր պատկերացմամբ որոնք են այսօր հիմնական թերագադարները, որբեսի մասնակցինք այս ընտրություններուն, եւ հարցը գծակի, եթե պատկերացնենք Բահմտ դուք նախագահ եք Հայաստանի Հանրապետության, արդյոք պիտի չցանկանայիք, որ պահեք նույն սահմանադրությունը, չնայած փոփոխություններ գրեց այդ սահմանադրությունը, բայց գործի մեջ մնաց ինչ որ 95-ին հաստատված էր արդեն, այսինքն նախագահի միահեծան իշխանություն, արդյոք կրնա փոփոխություն առաջ գալ, եւ այս նախագահական ընտրությունները ինչ քաղաքական փոփոխություն կրնան բերել։ Նույնը դուք նկատեցիք, եւ դա ինչպես եւ ցանկացած երկրում, Հայաստանում նույնպես բոլոր կուսակցությունները ունեն գեղեցիկ ծրագրեր, գեղեցիկ հայտարություններ են անում, այդ ծրագրերը մշակում են պրոֆեսիոնալներ, Անուրիսյանյանի ասացի 90% է համամիտ եմ, այո, շատ բաներ պետք է փոխել, այստեղ հիմա հարցը կայանում է նաեւ, թե որքանով պետք է ժողովուրդը, հասարակությունը վստահի այդ ծրագրեր ներկայացնողներին, որքանով է ծրագիր ներկայացնողը պատրաստ այի կատարելու։ Հիմա նախագահական ընտրությունները անշուշտ կարևորագույն իրադարձություններն են Հայաստանի քաղաքական կյանքում, եւ ձեր հարցին անդրադառնալով, եթե մենք լինենք, մենք հայտարարել ենք եւ պաշտպանելու ենք այն թեկնածուին, որը հայտարարի, որ սահմանափակվելու է մեկ ժամկետով, ընտրվելու է ընդամենը 5 տարիների համար, եւ այդ 5 տարիների ընթացքում պարտավորվում է անցկացնել հանրաքվե, վերանայել ամբողջությամբ սահմանադրությունը, անցնել խորհրդարանական կառավարման համակարգի, դրանից բխող բոլոր օրենսդրական նախաձեռնությունները, որ մենք ծրագրային ենք հայտարարում, եւ այդ դատական համակարգի փոփոխությունը, տնտեսական համակարգի լիբերալիզացիան, մոնոպոլիաների դեմ պայքարը եւ այլն, այդ պարագայում հնարավոր կլինի, այսինքն այդ նախագահը ոչ թե պետք է ընտրվող նախագահ գա եւ որոշի ինքը կերտելու է, թե էլ ավելի է խորացնելու, լայնելու իր իրավունքները, այլ պետք է գա նման ծրագրով, որ գալիս է սահմանափակելու նախագահի լիազորությունների ծրագրով։ Եթե վաղը տաշնակցության ներկայացուցիչ այդ ծեր պայմանները լրացնի, արդյոք կնշանակե, որ ազատ դեմոկրատները եւ ժառանգությունը պիտի ընդունին այդ տեխնացում որպես իրենցը։ Այո, մենք ասեմ, որ արդեն իսկ դաշնակցությունը հայտարել է, որ այս մոտեցումներին կողմեր, դաշնակցությունը բազմիցս խոսել է այն մասին, որ պետք է փոխել կառավարման համակարգը, եւ որևէ բան բացառել չի կարելի այստեղ, անկախ նրանից, որ մենք քաղաքական սպեկտրի տարբեր ծայրերում ենք, մենք լիբերալ կուսակցություն ենք, դաշնակցությունը ավելի սոցիալիստական, այնուամենայնիվ երկրի զարգացման համար այդ բարեփոխումները անկախ մեր գաղափարական մոտեցումներից անհրաժեշտ են, որից հետո արդեն կայացնելով ընտրությունների ինստիտուտը, ժողովուրդը ինքը կորոշի, որ գաղափարախոսությունն է իրեն ավելի մոտ, եւ այդ գաղափարախոսություն կրողին կտա մեծամասնություն ազգային ժողովում, որպեսզի իրականացվի իր ծրագրերը։ Բան Ուրիխանյան, այսօր գիտենք, որ Վերնախ խավի մոտ միշտ քաղաքական հաշվարկներ կան, արևտուրք այսպես բարի ոչ անպայման վատ իմաստով, բայց երբեմն մեկ-մեկ էլ վատ իմաստով, թե աթորները ինչպես պետք է բաժնենք, թե ով պետք է գա, ով որուն նեցուկ պետք է գանքնի, Սերժ Սարգսյանը գուզե ինք միակ տեխնացու լալ, եւ նույնիսկ որ Բարգավաճ Հայաստանը նեցուկ գանքնի իրեն, Գագիկ Զարուկյանը ունի իր մոտեցումները, այսօր
Մանավանդ որ Գագիկ Սարուկյանը չեր կացաչեմ կեր ինչ պատճառով վերջին հանրապետության անկախության հանդիսության, արդյոք լարվածությունը զուտ քաղաքական է, որպեսի պատրաստվին մեկ և մույսը, այսինքն գարգանտակի բաժինները այսպես կարողանան սահմանել, թե իսկապես այսօր խզում գա հանրապետականի և պարգավաճի միջև, Սերժ Սարգսյանի և Գագիկ Ձարուկյանի միջև? Անշուշտ հասկանում եմ կարգանդակ եզրույթը, որ օգտագործեք, բայց մեզ համար այն ընդունելի չէ։ Ես կգերադասեի գործածել պատասխանատվություն բառը, խոսք գնում է պատասխանատվություն կիսելու մասին։ Բարգավաճ Հայաստանը ոչ սեփական կուսակցական թիմի կողմից ներկայացվող պաշտոնյաների առումով, ոչ հավակնությունների ու այնուհետև որևէ ձևաչափով, որևէ կերպ կառավարման համակարգում ներկայացված լինելու առումով, ոչ մի դեպքում չի գնալու սեփական ընտրողներին և առհասարակ ժողովրդին, հայաստանցիներին ու հայությանը հիասթափեցնելու ճանապարհով։ Սա առաջնային է. Պատվով դուրս գալ ցանկացած իրավիճակից, պատվով մտնել ցանկացած պատասխանատվության տակ, դա հիմնական ուղենիշն է, որի ուղղությամբ մենք գնալու ենք և առաջնորդվելու ենք այդ կարգախոսով։ Ինքնանպատակ եւ կառավարումը չի լինելու, առևտուր վերասացի պես կամ բանակցություն կամ կարգանդակ պատասխանատվություն թեմաների շուրջ զրույցները, բանակցությունները, խոսակցությունները միմիայն երկիրը զարգացման փուլ հանելու նպատակակետի առնչությամբ են տեղի ունենալու։ Որևէ այլ քննարկում, որևէ այլ ավելի ճիշտ բովանդակային հիմք քննարկման համար լինել չի կարող։ Այդ ճշուկները, թե այսօր Պարգավաճ Հայաստանը այսպես ճնշումի տակ է, մեկ կողմեն Վարդան Օսկանյանը, մյուս կողմը Գագիկ Ձարուկյանի մոդիկ շրջապատը, դատական ինչ-որ գործառույթներ, սա երևանյան խոսակցություններ են, թե իսկապես կա այսպիսի քաղաքական առումով ճնշում և որ կրնա անդրադարձ ունենալ այն հասկացողությամբ, որ կուսակցության ղեկավարներ, որոնք նաև բիզնեսմեն են, այդ բիզնեսմենները գրնան դնդեսական վնասներ, հարգային ճնշումներ ու ենթարկա ըլլալ։ Այսպիսի բան կա իրականության մեջ, թե սա ընդամենը խոսակցություն է։ Անշուշտ կան բազմաթիվ խոչընդոտներ ճանապարհին, որով որ ԲՀԿ-ն ընդանում է, որով որ ԲՀԿ-ն շարունակելու է ընդանալ, և մենք բոլորս պատրաստ ենք այդ դժվարություններին ու խոչընդոտներին, բայց ասել է, թե ճնշել Բարգավաճ Հայաստանին, դա նշանակում ճնշել շուրջ 500,000-ի հասնող ձայներ նվազագույնը, շուրջ 500,000-ի հասնող հայաստանցիների, և ես չեմ կարծում, որ որևէ մեկը կգնա այդ ճանապարհով համենայն դեպս նույնիսկ գիտակցության կամ ենթագիտակցության մեջ ունենալով նման ցանկությունները, այդուհանդերձ որևէ խոչընդոտների, որևէ դժվարությունների, որոնց մենք կհանդիպենք այս ճանապարհին, պատրաստ ենք փորձել հաղթահարել դրանք, եթե իհարկե շարունակենք զգալ մեր թիկունքում մեր ընտրողների, հայաստանցիների ու հայության աջակցությունը, հանուն փոփոխությունների, հանուն ռեֆորմների, կտրուկ ռեֆորմների, բայց ոչ ցնցումների։ Բարգավաճ Հայաստանը ռեֆորմիստական կուսակցություն է, և մենք փոփոխություններին միտված մեր գործունեությունից չենք շեղվելու, չնայած որևէ դժվարության երբևէ և եթե դրանք լինեն։ Բարոն Արզումանյան, ձեր մոտ ինչպիսին է վիճակը, երկու փոքր կուսակցություններ միասին կազմած է խմբակցություն, արդյոք ներքին դժվարություններ կան, Ռաֆի Հովհաննեսյանը իր աթոռը հրաժարեցավ, արդյոք այստեղ նաև որպես խմբակցություն և որպես դաշնակից կուսակցություններ, ազատ դեմոկրատներ և ժառանգություն, միասին արդեն սկսած եք պատրաստվել նախագահական ընտրության։ Նախ ասեմ, մենք նորմալ համագործակցում ենք, և Ռաֆի Հովհաննեսյանի մանդատը ստանալու է, դա այսպես ասեմ ժառանգության քվոտայով է, և իրենք որոշեն ով է հաջորդը գալու ցուցակի հերթական համարը, թե մեկ այլ համար։ Մենք դաշինք կազմելիս արդեն իսկ պայմանավորվել էինք, որ սա երկարաժամկետ համագործակցություն է, և մենք ենթադրում ենք միասնական մասնակցություն թե նախագահական ընտրություններին գալիք, և թե դրան անմիջապես հետևող Երևանի հավաքանող ընտրություններին։
Եվ կարծում եմ, որ կան այլ կուսակցություններ, որոնց հետ կարող ենք սերտորեն համագործակցել և քննարկել միասնական դիրքորոշումներով մոտ գործելու հարց։ Այստեղ գծակի բան Արզումանյան մի լրացում անեմ ձեր հարցը, որը դուք տվեցիք, շատ այսօր հետաքրքրում է յուրաքանչյուր հայաստանցու, թե որքանով է բարգավաճ Հայաստանը, որը շատ կարևոր դերակատարություն է խաղալու ընտրությունների ժամանակ, ինքնուրույն գործելու և ինչով են ավարտվելու այս ՀՀԿ հարաբերությունները։ Այսինքն հստակ պատասխան է սպասում հասարակությունը, որպեսզի պատկերացնի բարգավաճ Հայաստանի տեղը քաղաքական սպեկտրում։ Դեռևս վստահություն չկա, որ կուսակցությունը հանդես է գալու, նույնիսկ որպես ընդդիմություն բարգավաճ Հայաստանը զգուշավոր է հայտարարելու, որ ընդդիմություն է, ասում են, որ այլընտրանք են, ինչքան թե որքանով են այլընտրանք, կամ կվերանային արդյոք այդ այլընտրանք լինելու հարցը ցույց տա ժամանակը, և նաև թվերից ես այդպես չէ բանանի, գիտեք, մենք բոլորս էլ գիտենք Հայաստանում նույն 500,000 լայների գինը, նաև գիտենք, որ իշխող կուսակցությունը 400-500,000 ուղակի ձայները իրեն նկարել այն մարդկանց, ովքեր բացակայում են Հայաստանի։ Այնպես որ ժամանակ հասունացել է ժամանակը, որպես քաղաքացին հասկանա, թե ով ինչ պլատֆորմով է և ով որ դաշտում է գործում։ Իսկ բան Արզումանյան, որպես նաև արդակին քաղաքականության մասնակետ, ի վերջո արդակին գործոց նախկին նախարար, ըստ ձեզի այս ընտրությունները կապ ունին, վստահաբար ունին, պիտի պատասխանեք, բայց ինչ ձևով կապ ունին արդակին ուժերու ազդեցություններու հետ, այսինքն Սերժ Սարգսյանը որու համար է լավագույն տեկնածու, Գագիկ Ծառուկյանը կամ այդ կողմի կամ ինչու՞ չէ Ռոբերտ Քոչարյանը, որու համար է հարմարակույն, կամ ժառանգությունը և տաշնակությունը որու համար են ոչ հարմարակույն։ Մենք շատ կցանկանայինք և մենք երազել ենք անկախ պետականություն կերտելիս, որպես մենք մեր ժողովուրդը, անկախ Հայաստանը զերծ լինի որևէ այդպիսի դրսի ազդեցությունների։ Ցավոք սրտի ամենամեծ ազդեցությունը այստեղ ունեցող երկրներից անշուշտ Ռուսաստանն է, մի շարք պատճառներով, և դուք ականատեսը կլինեք, որ քանի մոտենան ընտրությունները անցկացնելու ժամկետը, էլ ավելի պրոռուսական հռետորաբանություն կսկսվի կիրառվել։ Դա մեր ցավն է, որ մենք ականատեսն ենք եղել վերջին ընտրություններից բոլորի ժամանակ, և գնալու է մրցակցություն, թե ով ավելի ռուսամետ է և այլն։ Եվ այստեղ շատ կարևոր որպես թեստ հանդես է գալիս Ռուսաստանի Դաշնության նախագահի այն առաջարկը Եվրասիական միության անդամակության համար, թե ով կպաշտպանի կամ չի պաշտպանի։ Ցավոք սրտի Հայաստանում միակ կուսակցությունը դա Ազատ դեմոկրատներն են, որ արել է պաշտոնական հայտարություն, որ մենք մեր ապագան տեսնում ենք եվրոպական կառույցներին ինտեգրվելու մեջ, եվրոպական ուղղությունն ենք ընտրում, և եվրասիական, այսպես կոչված նախագիծը մեզ ետ է տանելու դեպի սովետական կայսրություն։ Այսինքն դուք ձեր առջև դռները փակեցիք նախագահ դառնալու։ Այո, մենք դա այդքան բան չի, նշանակովի նախագահ մենք չենք ցանկանա լինել, այո։ Լավ, ավարտելու համար պարոն Ուրիխանյան, նույն այս հարցի գաբակցությամբ, որովհետև հաջող խոսակցություններ կան Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան համագործակցության մասին և նաև այս արդակին ազդեցություններու մասին, թե Սերժ Սարգսյանը վերջին տարիներում պրոարեմտյան, պրոամերիկյան, այսպես քաղաքականություն վարելով, և մյուս կողմեն ավելի, ձեր կարծիքը, որքանով շշուկներ են ասում, թե որքանով իսկապես դուք ներս են գտեսնեք, որ կան շփումներ, որոնք այս են տահողի վրային, ով պրորուս է, ով պրորուս չէ։ Հասկանալի է, շնորհակալությամբ պիտի անդրադառնամ պարոն Արզումանյանի խոսքերին, 500,000 ձայների գինը անշուշտ արժեքը անշուշտ թանկ է, բարձր է, դա հեղինակություն է, դա երկար պարների դա վաստակ է, և մենք շարունակելու ենք այդ գինը վճարել այդ ձայների համար, աշխատել, ունակել, աճեցնել կուսակցության հեղինակությունը, սա է դրա գինը։ Իսկ անկեղծության առումով մենք շարունակելու ենք, նորից կրկնեմ, վաստակել ժողովրդի աջակցությունը և գնել ժողովրդի ու պետական շահի հետևից, սա է, որևէ այլ ձևակերպում
գործունեության ֆորմատի հետ կապված։ Մենք համարում ենք երկրորդական արտաքին դիրքորոշումների վերաբերյալ։ Պարոն Արզումանյանը նկատիներ երևի 10,000 դրամը կամ տրակտորները եւ այլն, այդ որքիներ։ Ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ եւ մեկնաբանություն տալիս եմ։ Ինչ վերաբերում է արտաքին դիրքորոշումների հետ կապված, չեմ կարծում, որ երբևէ Հայաստանում կնշանակվի, որ այլ կերպով հանրապետության կամ ընտրությունների միջոցով Հայաստանի հանրապետության քաղաքացիներն են։ Այսեկան ազդեցությունը թե ո՞նց, դրա մասին անշուշտ հարկավոր է խոսել։ Ինչ վերաբերում է Եվրասիական միությանը, մենք մեր դիրքորոշումը հայտնել ենք, այսինքն Եվրասիական միություն դեռևս չկա, բացի հռչակագրային դեկլարատիվ նույթի խոսակցություններից, քննարկումներից որևէ այլ բան չկա, չի ներկայացվել փաստաթուղթ, չի ներկայացվել պայմանագրի տարբերակ, և երբ որ ու եթե դա լինի, մենք կտանք մեր եզրակացությունը դրա վերաբերյալ։ Եվրոպայի միության, եվրոպական երկրը առհասարակ բոլոր երկրների հետ համապարփակ, համաչափ, բոլոր ուղղություններով հարաբերությունների զարգացումը մեր կողմից կարևորվում է Հայաստանի Հանրապետության շահից և փոխշահավետ հարաբերությունների բխող նկատառումների հարթության մեջ։ Շնորհակալություն։ Եվ հարաբերություն թե Ռուսաստանի հետ, մասնավորաբար անվտանգության ապահովման առումով, ինչի այլ ընտրանքը մեզ որևէ կերպ Հայաստանին որևէ կերպ որևէ այլտեղից չի ներկայացում, կամ Եվրոպայի հետ, կամ արևելյան այլ երկրների հետ, տարածաշրջանային երկրների հետ, միմիայն դիտարկվի Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից։ Շատ շնորհակալ եմ ձեր այս լուսաբանություններու համար, շնորհակալություն պարոն Ալեքսանդր Արզումանյան, հիշեցնեմ, որ դուք Ազատ դեմոկրատների կուսակցության և նաև ժառանգություն խմբակցության անդամ եք, նախկին արտաքին գործոստնախարար, շնորհակալություն ազգային ժողովի պարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր և կուսակցության պամպեր Տիգրան Օրիխանյանին, հուսամ, որ մեր ուղդիրներուն լուսաբանեցինք վերջին քաղաքական իրադարձություններու մասին և իհարկե այս քաղաքական ներքին պայմանները վիճակը կմնա մեր մտահոգություններու առանցքներին առանցքներու մեջ։ Շնորհակալություն և ցտեսություն։ Շնորհակալություն։ Բարև սիրելի ուղդիրներ։